լրագրողներին։ Գագիկ Ծառուկյանը ամեն ինչ արել է, որպեսզի հայ-իրանական հարաբերությունները միաշճան ավելի բարձր կանգնեն եւ նաեւ տնտեսական լուրջ զարգացում տեղի ունենա։ Այսինքն, երբ որ այս քաղաքացիները եկել են, իրենք ներկայացրել են, որ իրենք Իրանի պետության կողմից ունեն լիցենզիա պետական կոնկրետ ապրանքներ Հայաստանում ներմուծելու, դա նավթամթերքների հետ կապված եւ այլն։ Այսինքն, քանի որ այնտեղ այդ լիցենզիաների պրակտիկան շատ լուրջ է, այսինքն իրենք կարող էին դա այստեղ գալ եւ ներկայացնել։ Եվ որպեսզի Գագիկ Ծառուկյանին համոզեին, նաեւ ներկայացրել են, որ իրենք պետության ներկայացուցիչներն են, այնտեղից դուք եթե հիշում եք ռեպորտաժներով հայ-իրանական առևտրի պալատը երբ որ բացվում էր, նաեւ Գագիկ Ծառուկյանին նախագահի մակարդակով Իրանի Իսլամական Հանրապետության հրավերք էր ուղարկվել եւ նա գնացել էր այնտեղ, բայց քանի որ նախորդ նախագահան բոլոր վթարի ենթարկվելու պատճառով մահացավ, այդ նախագահի կողմից էր գնացել է բազմաթիվ նախարարների հետ հանդիպումներ տեղի ունեցել, ամենաբարձր մակարդակի հանդիպում են կազմակերպել եւ այս ամեն ինչը միտված է եղել, որպեսզի հայ-իրանական հարաբերությունները զարգանան։ Ու դրանից հետո ասել, որ գիտեք ինչ կա, Ծառուկյանը նպատակ չուներ այստեղ բիզնես անելու, միակ նպատակը էս խեղճ քաղաքացիները գային այստեղ նրանցից հափշտակություն կատարել։ Այսինքն Ծառուկյանը էլի, որ նույնիսկ ով բոլոր բնակավարներում բարեգործություններ է կատարում, սպորտում, մշակույթում, չգիտեմ, բժշկական հարցերում եւ այլն, այս բոլորը դրա մասին գիտեք, այսինքն այդ ամեն ինչը ներդրումներ անելով հանդերձ, այսօր պետք է սպասել, որ Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացուցիչներին, որ այդպես ներկայանում, այսինքն այստեղ խափեր, հա։ Հենց այսօր քրեակատարողական հիմնարկից հղված իր ուղերձում պարոն Ծառուկյանը հստակ եւս մեկ անգամ վերահաստատում է, որ այնպես, ինչպես ինքը ամբողջ կյանքում կառուցել է, նույն տեմպով շարունակելու է կառուցել այս երկրում։ Ի տարբերություն շատերի Գագիկ Ծառուկյանը այս երկրում կառուցել է, ոչ թե քանդել է, ստեղծել է, ոչ թե կործանել է։ Ու նույն կերպ շարունակելու է նաև առաջիկայում։ Այո, պարոն Ծառուկյանը այսօր գտնվում է անազատության մեջ, բայց անգամ այս պայմաններում պարոն Ծառուկյանը իր հոգով, իր մտքով, իր ստեղծելու, արարելու պատրաստակամությամբ շատ ավելի ազատ է, քան ազատության մեջ գտնվող բանտարկյալները, որոնք ստիպված են կատարել Գագիկ Ծառուկյանի նկատմամբ այս հետապնդման հրահանգները։ Նրանք շատ ավելի կալանավորված են, քան Գագիկ Ծառուկյանը։ Սիրելի հայրենակիցներ, վստահ եղեք, որ ցանկացած իշխանություն անցողիկ է։ Շատ շուտով պատմություն կդառնա նաև այս անպարունակ իշխանությունը։ Մնայուն են այն մարդիկ, ովքեր արժեք եւ արդյունք են ստեղծել։ Մնայուն են այն մարդիկ, որ հայրենիքը վեր են դասում ցանկացած ունեցվածքից, ցանկացած դժվարությունից եւ պատրաստ են հանուն հայրենիքի կրել զրկանքներ։ Ես այսօր բոլորի տաշկերի եւ հայաստանի մեջ տեսնում եմ վստահություն եւ ուրեմն շատ կարեւոր է, որ այս շենքում լսել մեր պայքարի վճռականությունը։ Ծառուկյան